Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկրոսի Postscriptum հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է իրավապաշտպան Վարդան Հարությունյանը, շնորհակալություն Վարդան։ Քանի որ իմ գործը հարցազրույցներ վերցնելն է, հա, ես դիմում եմ մարդկանց, մարդիկ շատերը վախենում են իրենց կարծիքը արտահայտել, որովհետեւ վախենում են թիրախ դառնալ այս կամ այն կողմից, կա այդ հոգեբանական ճնշումը, հա, մեր խոսացողների վրա, համենայն դեպս կամ ընդհանրապես հասարակության վրա։ Կարծում եմ կա նման ճնշում, ես ինքս էլ մեջ չեմ, շատ չեմ զգում այդ ճնշումը, որովհետև խոսելուց, արտահայտվելուց, գրելուց ես միշտ հաշվում եմ առնում երկրում առկա իրավիճակը եւ մտքումս միշտ ունենում եմ պատկերացում, թե իմ այս նախադասությանը այս կողմը կամ այն կողմը ինչպես կանտրադառնա։ Դա չի ազդում իհարկե իմ վրա, ես մեկ այդ նախադասություն այսպես թե այնպես ասելու էի, բայց մարդիկ, ովքեր որ կարող են դրանից ազդվել, իհարկե շատ մեծ ճնշում կզգան։ Էմոցիոնալ ֆոնը շատ բարձր է այսօր, չէ՞, համաձայն եք։ Համաձայն եմ, դա նորմալ է, որովհետև ըստ էության տեղի են ունենում դեպքեր, զարգացումներ, իրադարձություններ, որոնք մեզ համար նոր են։ Մենք մեր ճակատագիրն էր եւ վերջինս 10 տարվա ընթացքում անընդհատ ժամանակ առ ժամանակ ցնցումային ինչ-որ բաներ ենք ապրում, միշտ ասում ենք, սա նոր էր, մարտի 1-ը նոր էր, 2014 թվականի դեպքերը նոր էին, ես չգիտեմ, մարտի 1-ին հաջորդած ժամանակահատվածում այդ քաղբանտարկյալների առատությունը նոր երևույթ էր, հիմա սա նույնպես նոր բան է, այդ բոլոր նոր երևույթները ինքնուրույն են, ասենք, նոր իրավիճակներ, եւ մարդիկ բնականը շատ էմոցիոնալ են տանում այդ ամեն ինչը, եւ այդպես էլ պետք է լինի, հնարավոր չի սառնասրտորեն, ասենք, ինչ որ բուդդիստական, ինչ որ վերևներից նայել այս ամեն ինչին։ Եթե կան սկզբունքներ, հա, այդ մարդիկ կան պիտի պաշտպանեն այդ սկզբունքները, այսինքն X-ը խախտել է օրենքը, Y-ը նույնպես խախտել է օրենքը, X-ը բռնություն է գործադրել, Y-ը բռնություն է, թե դա համահարթեցում է։ Չէ, համահարթեցում չի, իհարկե բռնության դեպքերը ես կոնկրետ հիմա չհասկացա ինչ նկատի ունեի X-ը եւ Y-ը տիպի պարագայում, եթե երկուսն էլ բռնություն են գործադրել, իհարկե երկուսն էլ օրենքից դուրս են եւ երկուսն էլ կարող են թիրախավորվել եւ քննադատվել միանշանակ։ Հետո արդեն դատարանում կամ մեկ այլտեղ կարելի կլինի խոսել, թե որ մեկի գործադրած բռնությունը որ չափի էր եւ որ մեկին էր համարժեք եւ որ մեկին էր անհամարժեք։ Բայց եթե վերադառնանք մեր այսօրվա իրականությանը եւ վերցնենք միայն ցուցարարներին եւ ոստիկաններին, ապա պայմանական X-ը, եթե ոստիկաններն են, իսկ պայմանական Y-ը ցուցարարները, ապա Y-ի կողմից ես իրավախախտումներ չեմ տեսնում։ Ցուցարարների մասին է խոսքը։ Այո, հասկանում։ Երբ որ տեղի ունենում մարդավորս, երբ որ հատուկ ծառայություններին կամ ոստիկանությանը հանձնարարվում է ուղղակի մարդկանց տանել։ Նայում ենք այսօր 21-րդ դարում ես դες այդ միասին ընձեռում ես, չէ՞, հնարավորություն ամեն ինչ տեսնել եւ ամեն ինչ լսել։ Ասենք մենք կերազեինք 20-րդ դարում ունենալ այս հնարավորությունների 3% անգամ։ Լսում ես տարեցկինը ասում է, տարեց կնոջը Բերմանյան ենթարկում եւ ասում են՝ տանում ենք, որպեսզի ճշտենք քո անձը։ Ասում եմ, բայց ինչու՞, ես նստարան եմ դրած ծառերի տակ, ես նստած եմ։ Ինչ կարիք կա իմ անձը ճշտելու, օրինակ։ Ոչ բարետային ժամ է, ոչ արտակարգ դրություն է, ոչ մի բան չկա, անձը ճշտելու կարիք չկա։ Ես էլ տարեց կինեմ, ամբողջ կյանքս նստած եմ եղել ծառի տակ, հիմա էլ նստած եմ ծառի տակ։ Հիմա այս դեպքում այդ ձեր ասած Y-ը դառնում է Z։ Մի դեպքում դառնում է օրենքի դաշտից դուրս գործող ոստիկանության հետ գործունենք, ոստիկանի եւ ոստիկանության հետ գործունենք, մյուս դեպքում ակի Z-ի։ Բայց լինում են դեպքեր, որ եւ այն կողմից եւ այս կողմից են լինում զոհեր, բայց այդ դեպքը հիմա ես այս կոնկրետ այս իրավիճակը։ Կոնկրետ այս դեպքի վերաբերյալ որևէ վեճ չի կարող լինի։ Ես ավելի արտարոց բան պատմեմ, որտեղ իմ բարեկամն է դրա համար կարող եմ ասել։ Նիկոլ Աղավյանը նկարիչ, հա, խորինացիում հարցազրույց է տալիս։ Նրան գալիս են ձեռքերը ողորում են, ասում են, մենք ուզում ենք ձեր անձը ճշտենք։ Ասում եմ, իմ անձը ճշտված է, խնդրեմ, իմ եթե նույնիսկ չեք ճանաչում, ես այն բանը։ Միևնույն է, տալում են, այսպես ասած։ Այդ այդտեղ կարծես թե վիճելու բան չի։ Դա տեղի ունեցել, որովհետև կարծում եմ հերվից տեսել են եւ ոստիկանների ղեկավարներից մեկը մատուցից է տվել եւ ասել, այ դրան տարեք։ Եվ վերջի ոստիկանը պետք է նրան տանի, հակառակ դեպքում նրան կպատժեն։ Եվ շարքային ոստիկանը գալիս է եւ անկախ հանգամանքից, որ անձնագիր այդ մարդու մոտ է, վկայական կացույց է տալիս, ամեն ինչից անկախ, անգամ նրա մուրուքից անկախ, նրան կտանան։ Բայց խոսքը բնականաբար ոչ թե ցուցարարների մասին, այլ սասնա ծռերի մասին։ Ահա,
Սասնածրերի մասը մի քիչ այլ է։ Եթե սասնածրերի մասին ուր ապա իհարկե զենքով զինված գործողություններ կատարելը, մտնել պետական տարած կամ որևէ այլ տարած զենքով այնտեղ լինել, որտեղ որ չի կարելի գրել զենք, եթե դու դրա իրավանքը չունես, այդ ամեն ինչը ես կարծում եմ նաև սասնածրերի անդամները կհամաձայնեն եւ կհաստատեն, որ դա օրենքից դուրս է։ Այլ խնդիր է, որ տարբեր բացատրություններ հետո կարող ես բերել, ասել գիտես, ես իրավունք ես ստիպված եի կամ գիտես, ես ինքնապաշտպանվում եի կամ գիտես, այլ երկինք չեն թողել եւ այն եւ այն։ Ամեն ինչ կարելի ասել, ամեն ինչով կարելի է բացատրել, բայց պետք է մենք կոնկրետ փաստը անցնացնենք հանգամանքից։ Կոնկրետ փաստը իհարկե ես ասել եմ միշտ ամսի 17-ից հետո շատ հաճախ հարցազրույցներ եմ տալիս եւ շատ հաճախ ասում եմ, որ դա իհարկե ինձ համար, իմ կողմից դատապարտելի է։ Ես դա երբեք չէի անի եւ իմ շրջապատի մարդկանց կհորդորեի երբեք դա չանել։ Այսպես մտավոր էքսպերիմենտ անենք, հա։ Ենթադրենք Սերժ Սարգսյանը հրաժարական է տալիս, ստեղծվում է ժամանակավոր կառավարություն։ Այդ տղաները պետք է դատվեն, թե չէ այդ դեպքում։ Ես կարծում եմ իհարկե։ Այո, յուրաքանչյուր մարդ պետք է պատասխան տա իր գործողությունների համար։ Եվ եթե սասնածրերի տղաները խնդիր ունեն, խնդիր են ունեցել միշտ եւ այսօր էլ խնդիր ունեն ստեղծել օրենքի իշխանություն, ապա բնականաբար պետք է հարգվի օրենքը։ Իսկ օրենքը ասում է, որ չի կարելի անել բաներ, որոնք որ օրենքով արգելված են։ Եթե վերադառնանք պատճառներին, իհարկե մենք կարող ենք սլաքը ուղղել իշխանությունների վրա, նույն ձեր ասած Սերժ Սարգսյանի եւ մնացած բոլոր իշխանության այդ բուրգում գտնվողների վրա եւ ասել, որ եթե դուք հնարավորություն ստեղծեիք, որ երկրում մի բան, որ նրանք պարտավոր էին անել սահմանադրությամբ, որ երկրում լիներ քաղաքական մրցակցություն, քաղաքական դաշտը լիներ մաքուր, որ երկրի քաղաքական դաշտում քաղաքական կուսակցությունները կարողանային ազատ աշխատել, որ քաղաքական հասարակական գործիչները չհետապնդվեին, որ քաղաքական գործիչները կարողանային ազատ մասնակցել ընտրություններին, եթե ընտրությունները չկեղծեիք, եւ այլն եւ այլն եւ այլն եւ այլն, ապա այս մարդիկ ստիպված չէին լինի վերցնել զենքը։ Բայց դա դեռ չի, դա պատճառ չի, որպեսզի արդարացնենք այս մարդկանց զենք վերցնելու հանգամանքը։ Ես չեմ ուզում զուգահեռ անցկացնել, բայց ենթադրենք Նորվեգիայում կա քաղաքական համակարգ, կա մրցակցություն, կա խորհրդարան, մարդիկ նորմալ ընտրում են, ոչ մեկին չեն հետապնդում եւ այլն, բայց Բրեյվիկը վերցնում է զենքը եւ կրակում է, սպանում է 80 հոգու։ Չէ, Բրեյվիկի դեպքը այս դեպքի հետ համադրելի չի, Բրեյվիկը ուղղակի զբաղվել է կամ արել է մարդասպանություն, հա, բազմաթիվ մարդկանց է սպանել, զինված եկել է կոնկրետ խնդրով, կոնկրետ նպատակով սպանել մարդկանց։ Այս մարդիկ եկել են ոչ թե մարդկանց սպանելու համար, այլ եկել են, ես չգիտեմ, ես հենց առաջին օրը մտածեցի, որ նրանք ինքնահրկիզման, հա, ինչ որ ճանապարհ ընտրած մարդիկ են։ Ճիշտ է, շատ ձգվեց այդ պահը։ Բայց ինձ մահապարտների պես ինչ որ մի բան էր, այսինքն նրանք գալիս էին զենքով, որպեսզի իրենք զոհվեն եւ իրենց մահով ցույց տան իրենց բողոքը այս իրականության դեմ։ Այսպիսի բաներ շատ են եղել պատմության մեջ, մենք բոլորս գիտենք, ասենք չինական տիբեթի բաներից սկսած, որ իրենց հրապարակներում ինքնահրկիզում էին, վերջացրած ասենք ճապոնացիներով, որոնք տարբեր բողոքացիան այ խարակերիներ են անում եւ այն եւ այն։ Այդ մարդիկ ուրիշներին վնաս չէին տալիս։ Նրանք ուրիշներին վնաս չեն տալիս։ Այս մարդիկ նույնպես ըստ էության առաջին օրվա տպավորությունը եւ առաջին օրինից հետո ստեղծած իրավիճակում տպավորությունը նրանց գործողություններում, չեմ ուզում հիմա եթերով ես ինչ-որ բան ռոմանտիկ բաներ ասել, բայց ասպետականության ինչ-որ բան կար։ Դա էր պատճառը, որ մեր ժողովրդի մի հսկայական մաս մինչև այսօր համակրում է նրանց եւ պատճառ 2-3 պատճառ կա։ Ինչու են համակրում սասնասրերին մեր մարդիկ, մեր երիտասարդները, մեր բակերում ապրող երիտասարդները, մեր ծնողները, մեր քույրերը, մեր եղբայրները, ինչու են համակրում։ Համակրում են, որովհետև նրանց գործողությունների մեջ տեսնում են ասպետականության ինչ-որ նշաններ, բաց են թողնում պատաններին, չեն սպանում, չեն գոռում պատից են, պատի են կողմից, որ եթե դուք այս գործողությունն անեք, ապա մենք ես ինչ ոստիկանին կկախենք ոտքից, այն մյուսին կգնդակահարենք եւ այն եւ այն, դա չեն անում։ Եւ երկրորդը, իշխանությունների պատճառներից երկրորդը, իշխանությունների հակակարողությունը, սասնածրերի դեմ իշխանությունների արած հակակարողությունը այնքան ապաշնոր է եւ այնքան վատ եւ այնքան երևացող, ճչացող
պրովոկացիոն, որ մարդիկ դրան չեն հավատում եւ դա առիթ է հանդեսանում, որպեսզի մարդիկ հակվեն ավելի շատ դեպի Էսկոմ, եւ երրորդ ամենակարևոր հատուկ ծառայությունների եւ ոստիկանության վերաբերմունքը սեփական քաղաքացիների նկատմամբ, նույնիսկ այդ ամեն ինչին չառանցվող քաղաքացիների նկատմամբ, օրինակ Սարյաթաղի ժողովրդի, որոնք ասում էին մենք իրավունք ունենք ելումուտ ունենալու։ Այս ակցիայի միջոցով այն ինչ որ դուք ասում եք, քաղաքական համակարգ եւ այն կստեղծվի։ Քաղաքական համակարգ չի ստեղծվի, բայց եղած իրականությունը կցնցվի եւ ցնցվում է արդեն։ Առաջին օրերը շատ մեծ ցնցում էր ապրում եւ շատ մարդիկ հետեւություններ կանան այս ակցիայի արդյունքում, շատ մարդիկ հետեւություններ կանան։ Ես չգիտեմ ինչքան լուրջ եւ ինչ աստիճանի հետեւություններ կանի իշխանությունը, բայց շատ մարդիկ սա կդառնա բաժանարարգից, հերթական բաժանարարգից մեր պատմության մեջ, եւ եթե հանկարծ իշխանությունները որոշեն գնալ այն ճանապարհով, որով որ միշտ գնացել են, բռնություններ եւ այն եւ այն, ինչ որ ցույց է տալիս այսօր, որ դեռևս նրանց մոտ այդ վշիռն է եւ այդ որոշումը, բայց դեռ ուս չի փոխել, ապա այս դեպքից հետո այս կարգի դեպքերը ավելի կշատանան։ Իսկ եթե հաջողվի այդ, ու ասենք ապստամբությունը հաջողություն կունենա, այս դեպքերը չեն շատանա, մեկ այլ խումբ, ընդհանրենք չգիտեմ, մահերի դուռ խումբը կկարծի, որ այս ժամանակավոր իշխանությունը, որը ստեղծվել է սասնածրերի միջոցով, լավը չի եւ պետք է եւս զենք գործադրել այդ մարդկանց հեռացնելու համար։ Դե պատմությունը ցույց է տալիս, որ զենքով եկած իշխանությունները կամ այրամբ եկած իշխանությունները զենքով եւ այրամբ հեռանում են։ Դա մի տեսակ ոնց որ այդպես լինում է, բայց քանի որ մեր իրականությունն այնպիսին է, որ մենք վստահորեն կարող ենք ասել, որ քաղաքական համակարգը սասնածրերը չեն ձևավորելու, ուրեմն չի լինելու դա։ Չէ, նրանք ասում են մենք բայց չենք դնի զենքը, մինչև որ չլինի մի իշխանություն, որը կծառայի ժողովրդին։ Հետևաբար նրանք են որոշում իշխանությունը ծառայում է որ ժողովրդին, թե չի ծառայում։ Հա, կա նման բան, բայց բոլոր դեպքերում իշխանությունները պետք է հաշվի առնեն զենքի ներկայության եւ գոյության հանգամանքը, այդ երիտասարդների վճռականությունը եւ նրանց զենք վերցնելու պատճառը, որոնք իրենց համար ցավոտ է իշխանությունների, բայց պետք է հաշվի առնեն։ Տեսեք, երեք Facebook-ում գրվեց, որ Հերմինե Նաղդալյանն ասել է, որ այս ամեն ինչի պատճառը տարիներով կուտակված խնդիրներն են, որոնք չեն լուծվել։ Եթե նրանք հավաքվել են իրար գլխի եւ վերջապես զրուցել են այդ մասին, նշանակում է նրանք նույնպես այս սասնածարերի գործողությունից իմաստ ցնցումն ապրում են։ Իշխանությունները պատրաստական են այս ՊՊԾԳ-ի խնդիրը, հա, լուծել զենքի ուժով։ Իշխանությունները շատ կուզեին զենքի ուժով եւ շատ արագ լուծել այս խնդիրը, ցանկացած ձևով։ Նրանք իհարկե կնախընտրեին առանց զենք դա լուծել եւ արագ, եթե չստացվեր, ապա զենքի ուժով։ Ուղղակի խնդիրը շատ է բարդանում, տարածքը գտնվում է քաղաքի կենտրոնում, շատ մարդիկ կան այնտեղ, այսինքն չի կարող լինել որևէ վնասազերծման օպերացիա, որը իր հետ չի տանի շատ զոհեր եւ մեծ այրուն չի լինի։ Դա իհարկե կաշկանդում է եւ իշխանություններին, եւ վստահ եմ սասնածառերի տղաներին։ Դա է պատճառը, որ պրոցեսը այսքան ցկվում է։ Ես հենց առաջին օրվանից ասել եմ, որ պետք է ամեն ինչ լուծվի խաղաղ ճանապարհով, համարում եմ, որ այն այրյունը, որ արդեն թափվել է, չափից ավելի շատ է, եւ զոհը չափից ավելի շատ է մեզ համար, չպետք է լինի նման բան ապագայում նույնպես, եւ ցանկալի կլինի, որ հանգուցալուծումը լինի ընդհանրապես անարյուն, այս եղածով բավարարվենք։ Ամենամեծ պատասխանատվությունը բնական է իշխանությունների վրա է, իշխանություններն են տնորինում իրավիճակին, իշխանությունների հնարավորությունները չափազանց մեծ են, եւ նրանք պետք է արդեն ասել են, որ կծկտեն անարյուն անել, իրենց ասածը պետք է ամրապնդվի գործով, եւ պետք է դադարեն այդ բռնությունները, քաղաքացիների նկատմամբ կիրառվող բռնությունները, աննպատակ ձերբակալությունները։ Իրենք հպարտորեն հայտարարում են, Բերմանն է ենթարկվել 64 մարդ, 60-ը ազատ է արձակվել։ Ինչի՞ է մայրիկ 60 մարդ ընտանում այդ դեպքում։ Ենթադրենք, այդ 4-ը ենթադրենք մեղք են գործել, որը բացառվում է։ Բացի դրանից ձերբակալում են մարդկանց թիրախավորված, կոնկրետ մարդկանց, ում նկատմամբ հենց իրենք բռնություն են գործադրել, որպեսզի մարդիկ չկարողանան բռնության մասին հաղորդագրություններ տալ։ Չի կարելի, պետք է իշխանությունները իրենց մեջ ուժ գտնեն,
ես չգիտեմ ինչքանով նրանք դա կարող են կամ արժի անթանապես նրանց նման բան ասել եւ վերջ տան այս բռնություններին, հասկանան, որ այս բռնությունները վերջին հաշվով ծնելու են բռնություն, ցանկացած բռնություն բռնություն է ծնում, սասնացրերը իշխանությունների գործադրած բռնության ծնունդն է, նրանց նետած բումերանգն է, որ վերադարձել է նրանց, եւ նրանք պետք է հասկանան, որ ինչքան ուժեղ են նետում բումերանգը, այնքան ուժեղ է հետ վերադառնալու, ուղղակի զուտ բնազդ իրենց մարդկային, ասենք ֆիզիկական, ասենք որ հետո ինքը ցավ չզգա, պետք է իրան զսպի։ Հիմա չգիտեմ, կհասկանան թե չեն հասկանա։ Քաղաքական գործիչների մասին, հա, կարծես թե այն գործիչները, որոնք հարթակում են, թե Խորինացի փողոցում, թե Ազատության հրապարակում, նրանք անվերապահ մեղմ, ասեմ, անվերապահ հեղինակություն չունեն հավաքվածների մոտ, այդպես է թե չէ։ Զգացվում է, որ այդպես է, որովհետև հավաքվածները բոլորովին ուրիշ կարգի մարդիկ են եւ նրանք չեն գնացել կոնկրետ մեկ քաղաքական գաղափարի կամ քաղաքական լիդերի հետևից, ինչպես մենք սովոր ենք տեսնել, չեն գնացել կոնկրետ նախորդ պայմանավորված եւ կազմակերպված միտինգի, որը որ կազմակերպում է կոնկրետ քաղաքական ուժը, այսինքն հայտաբղետ մասա է հավաքվում եւ քաղաքական գործիչներն էլ տարբեր են, տարբեր ուղություններով իրար հետ ճանապարհ չանցած անգամ, նույնիսկ իրար հետ հակառակ ճանապարհներ անցած քաղաքական գործիչներին, որոնք փորձում են այս կամ այն կերպ կազմակերպել կամ կազմակերպած բնույթ տալ այս շարժմանը։ Ես ճիշտ ասած չեմ լինում այդ միտինգներին եւ չեմ մասնակցում ընդհանրապես, ինչ վերաբերում է այդ քաղաքական հարթակներին, նույնպես չեմ լինում, բայց անկախ այն հանգամանքից, որ ՊՊՑ գունդը գտնվում է Էրեբունի թաղամասում, եթե ես երբևէ որոշեի զբաղվել քաղաքականությամբ եւ մասնակցել այս process-ներին եւ թեկուզ ՊՊՑ գնդի գրավման պատճառով առաջացած այս շարժմանը քաղաքականացված ուղղություն տալուն, ապա իմ առաջին խնդիրը կլիներ բոլոր զարգացումները տեղափոխել օպերայի հրապարակ։ Ինչու՞։ Որովհետեւ օպերայի հրապարակը քաղաքական գործընթացների վայր է, ՊՊՑ գնդի գրավումը քաղաքական գործընթացների վայր չի։ Եվ թող ոստիկանները կանգնեին Խորենացի փողոցում, իրենց վահաններով, իրենց ամեն ինչով, շրջապատեին այդ ՊՊՑ գումարտակը եւ այն եւ այն, թող այնտեղ լիներ փոքրիկ նստացույց կամ հարազատները տղաների թող այնտեղ լինեն, բայց քաղաքական գործընթացները տեղափոխելով օպերային հրապարակ, նրանք խիստ կքաղաքականացվեին, որովհետեւ այդ տարածքում է մեր քաղաքական միտքը ձևավորվել եւ ձևավորվում։ Եվ բացի դրանից մի տեսակ դա կառանձնանար այդ զինված պայքարից եւ մաքուր քաղաքական բան կստանար, գունավորում կստանար։ Բայց ես ուղղակի իմ միտքն եմ ասում, մարդիկ ովքեր որ դա կազմակերպում եւ անում են, իրենք են որոշում, բոլոր դեպքերում նրանք որոշում են լինել Խորենացի փողոցում։ Եվ այնտեղ եւ այնտեղ։ Դե հիմնականում Խորենացի փողոցում են անում, առաջին օրը օպերայում արեցին, որ ես հավանեցի ինչալոց այդ։ Երեք էլ հավաքվեցին օպերայում, երեք չի առաջորդն էլ։ Որովհետեւ բանա, միտինգները եւ քաղաքական կուսակցությունների մասնակցությունը արդեն քաղաքական գործընթաց պետք է։ Ես դրա մասին եմ ուզում հարցերի։ Ի վերջո պահանջները, որոնք առաջ են քաշվում ՊՊՑ գնդի ու գաղափարական լիդերները, ասենք Գարեգին Չուքազյանը, Վարուժան Ավետյանը, նրանք քաղաքական են, նրանք ասում են Սեր Սարգսյանը պետք է հրաժարական տա, պետք է ձևավորվի ժամանակավոր կառավարություն եւ այլն։ Նու եթե այդ լինի, ապա քաղաքանտարկյալներն էլ բնականաբար կազատվեն։ Հետևաբար պետք են քաղաքական ուժեր, հա, որոնք կփորձեն այդ գործընթացը տանել, հա, կան այդ քաղաքական ուժերը, թե չկան։ Չէ, այսօրվա հրապարակը ցույց է տալիս, որ կան այդ քաղաքական ուժերը, ինչքանով են նրանք կարողանում տանել եւ ինչքանով են նրանք իզորու տանել, ինչքանով են նրանք կարողանում իրենց հետևից նոր մարդկանց բերել, եղածները նրանց բերել են Վարուժան Ավետիսյանը եւ մյուս տղաները։ Խորենացի փողոցում եղած ժողովրդին բերել են Սասնածռերի տղաները։ Այդ ակցիայով։ Այո, իրենց այդ ակցիայով։ Իսկ քաղաքական ուժերը, որոնք որ գալիս են այնտեղ, իրենք էլ իրենց հետևից պետք է իրենց մարդկանց բերեն։ Ես չեմ ուզում որևէ մեկին որևէ բան ասել, բայց ես տեսնում եմ միայն Սասնածռերի վերած մարդկանց։ Հիմա եթե մենք ճիշտ ասած նոր միտք առաջացավ, եթե վերադառնանք այդ նախորդ բաներին հանգուցալուսման հետ կապված, օրինակ երբ որ այս իրավիճակը ստեղծվեց, իշխանությունները, եթե հերոն մի քանի քայլ հաշվել կարողանային, ոչ թե շախմատ խաղալ կարողանային, այլ մի քանի քայլ հաշվել կարող, հա, նրանք տարբեր բաներ են, կյանք եւ շախմատ, ասենք շատ հանգիստ կարելի էր Սասնածռերի հետ բանակցությունների ընթացքում
լուծել այնպիսի խնդիրներ, որոնք իրենք կուտակել էին, բայց հնարավորություն չունեին լուծելու, ձերբազատվելու որոշ խնդիրներից։ Օրինակ, ասենք, Ժիրայր Սեֆիլյանի ձերբակալությունից կարելի էր հանգիստ ձերբազատվել, որովհետև գործ էին սարքի, սարքնստեղության իրենց գլխին ասարկած, քաղաքական տարկերների ներկայությունից, որոնց, ասենք, ես չգիտեմ, ինչ որ անիմաստ տարիներով դատապարտել են ու անընդհատ միջազգային կառույցների զեկույցներում ադա հայաբանալնում, հիշատակվում, անընդհատ իրենց հետ խոսակցություններում են դիվանագիտական այդ կորպուսներից իրենց հիշեցնում դրանց մասին, այդ ամեն ինչի ձերբազատվելու համար իրենք կարող էին օգտագործել հենց այս պատրվակը, եւ ինչ որ խնդիրներ լուծել կապված բանտարկյալների հետ, քաղբանտարկյալների հետ, սարքված քրեական գործերով դատապարտված մարդկանց հետ, եւ դրանք կարող էին հիմք ստեղծել, հիմք ծառայել, որպեսզի մեր հասարակության մեջ իշխանությունները նույնպես որոշակի այս գործընթացում, այս համատեքստում որոշակի դրական իմիջ ձեռք բերեին, ճիշտ այնպես, ինչպես հստակ դրական իմիջ ձեռք բերեցին Սասնա ծառերի տղաները, որովհետև եթե նրանք մտնեին այդ տարածք զենքով, ինչպես որ մտան, վերցնեին պատաններ եւ բոլոր պատաններին, ասենք թե շարային պատի տակ եւ ասեին ոչ մեկը չի շարժվելու եւ 5 օր պետք է այսպես կանգնած մնանք, օրինակ, հա, նրանք չէին ձեռք բերի այն իմիջը, որ այսօր իրանք ունեն հասարակության մեջ, սարի թաղցիների մեջ կամ խորենացի փողոցում հավաքված երիտասարդների մեջ։ Բրիշները իդեպ պատանդ են, պատանդ չեն ստեսել։ Եթե բրիշները չեն կարողանում ազատ ելումոտ ունենալ, գնալ գիշերը իրենց տանը իրենց ցանկությամբ, նշանակում է նրանք պատանդ են։ Միտքը շարունակելու համար ասեմ, որ իշխանությունները պետք է օգտագործեին Խելոք իշխանությունը կօգտագործեր ստեղծված նոր իրավիճակը, որպեսզի ինքը իր չեղած իմիջը դրականացներ կամ բացասական իմիջը մի փոքր դրականացներ, հետո արդեն ասեցի այդ քաղաքանտարկյալների բանտարկյալների Ժիրայր Սեֆիլյանի դեմ գործ ասարկվել, որովհետև նրան մեղադրում են զինված խումբ կազմակերպելու համար, չէ՞, զինված խումբը իսկապես կազմակերպվեց, ի նշան բողոքի, որ Ժիրայր Սեֆիլյանին բռնել են, իրականացրեց այդ ակցիան, այսինքն Ժիրայր Սեֆիլյանը դրա հետ կապ չունի։ Ես կարծում եմ Ժիրայր Սեֆիլյանը դրա հետ կապ չունի, դա պետք է դեռապացեմ, որ ինքը կապ ունի, բացի դրանից ես միշտ ասել եմ, իմ գրավոր խոսքում էլ, բանավոր խոսքում էլ հարցազրույցների ժամանակ, հիմա էլ վստահորեն կարող եմ ասել, եթե իշխանությունները իրենց չեղած կամ կեղծ այդ հպարտությունը մի կողմ դնեին եւ Ժիրայր Սեֆիլյանին հենց սկզբից ներգրավեին բանակցային գործընթացի մեջ, շատ բան փոխված կլիներ, ներգրաված չի, չէր, նա չէ, նա միշտ ներգրաված էր, ներգրաված, ես ինչքան որ շփվել եմ այդ մարդու հետ, Ժիրայրի մասին եմ խոսքը, ես միայն դրական տպավորություն եմ ստացել եւ գիտեմ, որ ինքը մարդ է, որը երբեք չի գնա գործողությունների կամ քայլերի, որը կարող է բերել արյունահեղության։ Դա իմ, ես իր հետ աշխատել եմ մարտի 1-ից հետո, մենք միասին աղել ենք քաղբանտարկերների կոմիտեում, ինքը եղել է քաղբանտարկյանի կոմիտեի անդամ, ես եղել եմ այդ կոմիտեի համակարգողը, երկար ժամանակ ենք աշխատել միասին եւ շփվել ենք մի շարժան համարի ամենօրյա շփումներ, դա իմ տպավորությունն է։ Եվ հիմա էլ ինքը կարողանար իր հեղինակությունն օգտագործելով անել այնպես, որ այս վիրավորները նույնպես չլինեին եւ այս այլոնը նույնպես չոսեր։ Ինձ այդպես է թվում։ Չի բացառում, որ ես սխալվեմ, բայց կարծում եմ, որ Ժիրայրի դեպքում չեմ սխալվում։ Մոտավորապես դա ասաց առաջին նախագահը, ասաց, որ Ժիրայր Սեֆիլյանը թե վախուր են, թե էմոցիոնալ, բայց նա հաշվարկված եւ այլն։ Նույն ժամանակահատվածում էլ առաջին նախագահն է շփվել նրա հետ, կարծում եմ, նույն տպավորությունն է։ Եվ այնուամենայնիվ առաջին նախագահի մտավորականների, նույնիսկ Վիտալի Բալասանյանի հանդեպ այդպեսի ցեղ է շպրտվում, որ նրանք այլևս չեն կարող միջնորդի կամ չեն հորդորողի դերում հանդես գալ։ Հա, ես ձեր թերթին արդեն ասել եմ, Վիտալի Բալասանյանը, ես շատ ուրախացա, երբ իմացա, որ Բալասանյանը պետք է մասնակցի բանակցություններին, ուրախացա, որովհետև վերջապես հասկանում ես, որ կա հնարավորություն խնդիրը լուծելու եւ անարյուն լուծելու, ուղղակի ինքը ճիշտ է, մի պահից սկսեց գնահատականներ տալ, որը խանգարեց նրան, բայց հիմա այդ մարդն էլ այդպիսին է եւ ինքն էլ այդքան էր պատկերացնում իր դերը։ Երբ զինվորական է։ Հա, ի վերջո ասենք հա դիվանագետ չի եւ կարելի էր շատ նորմալ եւ մեղմ մոտենալ այդ ամեն ինչին, նույնիսկ եթե ինչ որ տեղ ինչ որ բան ոչ այնքան ճիշտ էր ասել կամ արտահայտվել կամ ոչ այնքան տեղին էր ասել, այդ ամեն ինչը կարելի էր հանգիստ չհարաժարվել։ Կարելի էր չհարաժարվել նրա
մասնակցությունից։ Հրաժարվելով միջնորդների կամ միջնորդի մասնակցությունից նշանակում էր դադարեցնել բանակցությունները։ Ըստ էության այն ինչ որ կա հիմա, բանակցությունները այնպիսի բանակցություններ, ինչպիսին որ մենք կուզենայինք ունենալ, չկան։ Գուցե կան ներսում իրար հետ ինչ որ ձևով խոսում են, ասենք, ես չգիտեմ ինչ որ պայմաններ, բայց այս այն բանակցություններ, որը կարող էր հանգեցնել, հանգուցալուսման բերել։ Եվ եթե Ժիրայրը մասնակցեր նաև Վիտալի Վանասանյանի հետ այդ ամեն ինչին, ռեալ մասնակցություն ունենար, ոչ թե ասենք միջնորդված ինչ որ երրորդ չորրորդ միջնորդվածությամբ, ապա արդյունավետ կլիներ, վստահ եմ։ Եվ այդ ցեղը, բան, ես չգիտեմ, ընդհանրապես մենք ապրում ենք արդեն ասեցի շատ էմոցիոնալ ժամանակներին, և այդ ամեն ինչը բոլորովին չի բացառում, որ հիմա մեր զրույցից հետո, ասենք, ցեղ շպրտվի կամ իմ կամ ձեր վրա, հա, լավ կլինի, որ ձեր վրա շպրտվի, բայց դա ինքը, բայց պետք է հասկանանք, որ այս օրինակ կհասկանան, որ այս լարված իրավիճակում իհարկե մեկնալ կարող է ինձ հետ չհամաձայնել, եւ ոչ միայն չհամաձայնվել, այլ չհամաձայնվել, շատ էմոցիոնալ, ասենք, որ դու սրիկա ես, տականք ես, ծախված ես, եւ այլն, ոչինչ չէ, պետք է ներել, ես կարծում եմ պետք է ներել բոլորին։ Վերջին հարցը, որ չգիտեմ, ինձ գուցե չգիտեմ ինչ որ մասնագիտական կամ էգոիստական առումով է հուզում, ինձ հուզում է այն, որ մեր ընկեր Լևոն Բարսեղյանը ազատազրկված է, որը բնականաբար ոչ մի բան չի արել, հա, որևէ հանցանք չի գործել, եւ նրան ոչ մի բան չի մեղսագրվում բացի ծալովի դանակ ունենալուց։ Ես խնդրում եմ, մեկնաբանեք այս հարցը եւ ինչ պետք է անենք, որ մեր ընկերոջը ազատացանք։ Լևոն Բարսեղյանի ձերբակալումը կապված է նրա քաղաքացիական դիրքորոշման հետ։ Դա կապված չի խորենացնում փողոցի ցույցերի հետ։ Ոչ էլ սասնածերերի, ոչ էլ սասնածերերի, ոչ էլ անգամ նրա ելույթի հետ, այլ կապված է նրա հստակ ունեցած դիրքորոշման հետ, որ ինքը օր առ օր, ամիս առ ամիս, տարի առ տարի արտահայտել է, եւ իր հարցազրույցներում, եւ իր հոդվածներում, եւ Facebook-յան իր գրառումներում։ Հայտնի հասարակական գործիչ, հայտնի լրագրող, մարդ, որը որ մշտապես զբաղվել է ուրիշների պաշտպանությամբ։ Հիմա բնական է, մենք բոլորս պետք է զբաղվենք նրանով եւ մյուսներով։ Ես չեմ ուզում առանձնացնել, Լևոնն իհարկե առանձին է, բայց չեմ ուզում հստակ առանձնացնել, որովհետեւ կամայականության զոհ են բոլորը։ Իսկ Լևոն Բարսեղյանի բանտում գտնվել եմ, կոգնի մեզ բոլորիս, որպեսզի շատ արագ հասնենք հաջողության, եւ Լևոն Բարսեղյանի ազատարձակման հարցով, եւ մյուսների։ Ինչ վերաբերում է ծալովի դանակին, ես չեմ կարծում, որ նույնիսկ ամենամեծ ցանկության դեպքում, եթե անգամ հանձնարարեն, գա եզրակացություն, որ այդ ծառովի դանակը շատ լուրջ սարազենք է, որովհետև այդ դեպքում սարազենք կարող է դիտարկել, կարելի է դիտարկել ամեն ինչ։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցներ իրավապաշտպան Վարդան Հարությունյանը, մենք կհանդիպենք սեպտեմբերին, ցտեսություն։